Կառավարության ղեկավար, ուժային կառույցների վարչական միավորների ղեկավարներ, պատգամավոր և գործարար տարիներ առաջ բոլորն էլ զինվորներ էին, պատերազմից հետո էլ նույն տրամաբանությամբ են անդամակցել ազատամարտիկների միությանը և ընտրվել վարչության անդամ։ Ազատամարտիկների միությունը թերևս Արցախի ամենախոշոր հասարակական կազմակերպությունն է, որը նաև բնակչության բոլոր խավերն է ընդգրկում։ Աշխատանքներն իրականացնում է 8 տարածքային և 182 համայնքային խորհուրդների միջոցով։ Անցնող տարվա ընթացքում միության շարքերը համալրվել են մոտ 600 նոր անդամներով։ 2015-ին միության առաջնահերթությունները չեն փոխվել։ Առաջնագծում իրավիճակը լարվելու դեպքում ազատամարտիկներն այս տարի էլ ամենավտանգավոր հատվածներում այսօրվա զինվորների կողքին են եղել։ Դեռ ավելին, այս տարի նաև Հայաստանի Հանրապետությունում Տավուշի մարզում են մասնակցել մարտական հերթապահությանը։ Առաքելության նպատակը կայացել է նրա մեջ, բացի բարոյական աջակցությունից, ևս մեկ անգամ ամբողջ աշխարհին հասկացնելու և տեղեկացնելու, որ ունենք մեկ ընդհանուր սահման, մեկ ընդհանուր բռնցված ուժ, պատրաստ սահմանի ցանկացած մարտական դիրքում մարտական գործողություններ իրականացնելու։ Միությունը ակտիվ մասնակցել է նաև համապետական միջոցառումներին և տոնակատարություններին։ Պաշտպանության և կրթության, գիտության և սպորտի նախարարությունների հետ համագործակցելով հաճախ հենց միությունն է նախաձեռնել ռազմահայրենասիրական և ռազմամարզական միջոցառումներ, նպատակ ունենալով նպաստել աճող սերնդի հայեցի դաստիարակությանը։ Միության աջակցությամբ նույն տրամաբանությամբ ակտիվ աշխատանքներ է իրականացրել նաև հայրենյաց պաշտպան երիտասարդական կազմակերպությունը։ Մանկապարտեզները խաղալիքներ են ստացել, իսկ առաջնագիծը նոր տեխնիկական միջոցներով է համալրվել։ Միությունը նաև ազատամարտիկների պուրակի շինարարության ընթացքն է վերահսկում, միջոցները Երևանի քաղաքապետարանն է հատկացնում։ Արցախի ազատամարտիկների միության ֆինանսական վիճակը բնութագրող թվերը վերահսկի չանձնաժողովի նախագահ Արմեն Սարգսյանն է ներկայացրել։ Եղել են նաև պարգևատրումներ, սակայն հիմնական մասը ուղղվել են տարբեր խմբերի ազատամարտիկների աջակցությանը։ Ընդհանուր առմամբ 2015-ին Արցախի ազատամարտիկների միության մուտքերը ավելի շատ են եղել, քան ծախսերը։ Անհրաժեշտ եմ գտնում շեշտել այն հանգամանքը, որ շնորհիվ Արցախի ազատամարտիկների միության վարչության վարչի ֆինանսատեսական գործնալության տարեստարի ավելանում է միության ակտիվներն ու ավազները, որից հաշետու ժամանակաշրջանում միությունը ստացել է 176,361,467 դրամ և 296,922 ԱՄՆ դոլար։ Տարվում է ճիշտ ֆինանսատնտեսական քաղաքականություն մեր կարծիքով, ինչպես նաև համապատասխան աշխատանք բարիրարների, անհատ ձեռներեցների և կազմակերպությունների հետ, որի արդյունքում էապես աճել ու աճում է միության համակիրների և բարերարների թիվը։ Աշխատել են միջոցները խնայողաբար օգտագործել, այնուամենայնիվ այս տարի նաև նոր ծրագիր են սկսել, որը նոր իրավիճակից է բխում։ Միությունը 5 միլիոն դրամ է նախատեսել տարվա ընթացքում առաջնագծում զոհված զինծառայողների ընտանիքներին աջակցելու նպատակով։ Տարածքային միավորման ղեկավարները տեղակ են, վաղը մյուսօրը իրենք կայցել են և այդ գումարը կհանձնեն այդ ընտանիքներին, որը առաջ անգամ 2016 թվականին էլ աշխատելու են նույն տրամաբանությամբ, խնայելու են, որտեղ հնարավոր է, իսկ առաջնագծին հատկացվող աջակցությունը ավելացնելու են ըստ անհրաժեշտության։ Միությունն ի դեպ այսուհետ ավելի սերտ է համագործակցելու պաշտպանության բանակի հետ։ Վարչության որոշմամբ միության համայնքային միավորները կցվել են առաջնային գծի կոնկրետ հատվածների և անմիջականորեն են մասնակցելու առաջնագծի ամրացման ինժեներատեխնիկական աշխատանքներին։ Այն ինչ որ նախաձեռնումա ողջունելի է առաջերտին բանակի ղեկավարության կողմից, որ պաշտպանությունն են դիտարկում եք որպես ընդհանուր համապետական միջոցառում, իհարկե հիմնական պատասխանատուն բանակն է, բայց այդ թվում նաև ազատամարտի միությունը, որ իր վրա պատասխանատվություն ավեստում համագործակցի բանակի ու օգնի բանակին, այդ առումով մենք շնորհակալ ենք ու երախտապարտենք։ Չի շրջանցվել նաև ամանորի տրամադրությունը, շնորհավորանքները նիստի ավարտին են հնչել։ Ցանկանանք 2016 թվականը մեր բոլորիս համար լինի հաջողության տարի, ցանկանանք որպես 2016 թիվը լինի մեր ժողովրդի, մեր ազգի համար հաղթանակի տարի։ Լևոն Մնացականյանը, ով պաշտպանության նախարարի կարգավիճակով առաջին անգամ է մասնակցում միության վարչության նիստին, հրացան է ստացել։ Մեկ հրացան էլ արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրենը ստացավ։ Զենքից չէր հրաժարվի նաև Ժաննա Գալստյանը, վարչության նիստին մասնակցող միակ կինը, սակայն ծաղիկներ ստացավ։ Ընդհանուր առմամբ վարչության որոշմամբ ամանորի արդիվ 18 հոգի պատվոգրի, 19 հոգի հայրենյաց պաշտպան մեդալի և մոտ 90 հոգի դրամական պարգևների են արժանացել։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։